Նպատակը ամեն տեսակ չարության անիրավն է, որ գործվում է մարդկանց դեմ խապեության միջոցով կամ բռնության։ Խապեությունն իբրև մարդու հատուկ ախտ հորեգույն է, և խապողներն ավելի վարն են տանջվում և ավելի են դժբախտ։ Դանտե Ալիգիերի, Աստվածային կատակերգություն, դժոխք։ Մենք ձեզ խոստացել էինք, որ հերթով բացահայտելու ենք Հայաստանի Հանրապետության բոլոր թալանչիներին։ Լումար, լումար, կոպեկ, կոպեկ, կոպեկ առ կոպեկ, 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 քյաբաբ առ քյաբաբ բացահայտելու ենք։ Ինքը մեր ախպերն է։ Բավարար չափով խիստ եմ նախկին թալանչիների հանդեպ։ Բայց ինչպես նախկինում ասել եմ, Հայաստանի ժողովրդից և պետությունից թալանված փողերը կոպեկ առ կոպեկ վերադարձվելու են Հայաստանի պետական բյուջե։ Որ ես լնեի, ինչ կանեի, որ ես լնեի, կդնեի, կհակցնեի։ Մենք փող ունենք, պարզապես մեր փողը այն տեղում չէ, որտեղ պետքա լինի։ Ով ինչին ուզում է հավատա, թող հավատա, հալալա իրա։ Ռեքվիեմ 6, փողեր։ Պուշկինի անվան դպրոցում, որ ես սովորում էի, մեծ նկարչություն էր դասավանդում Անահիտը Եֆիմովնան։ Նա ունի որդի Արտաշեսը, որը նույնպես սովորում էր Պուշկինի անվան դպրոցում։ Արտաշեսը դարձավ շատ խոստումնալից, շատ աշխատասեր ու շատ առաջադեմ բիզնեսմեն, ինչպես մենք ենք սիրում ասել հայերս, օդից կամ քարից փող սարքող։ Արտաշը հիմնեց շատ հետաքրքիր բիզնես, որը բաղկացած է փոքր վարձով վերցրած տներից, նա սարքել էր հյուրանոցներ և Երևանում և Թիֆլիսում, և կառավարում էր այն տուրիստների կամ փորձում էր կառավարել այն տուրիստների հոսքը, որոնք գալիս էին տեսնելու և Վրաստանը, և Հայաստանը։ 2018 թվականի դեպքերը Արտաշը ողջունեց, ոչ թե որովհետև նա անդիմադիր էր կամ չգիտեմ ինչ, նա ողջունեց, որովհետև ուզում էր փոփոխություն, ուզում էր թարմություն։ Նա վստահ էր, որ այն ինչ արդեն նա ունի, նրանն է, ես նկատի ունեմ բիզնեսը, և յուրաքանչյուր փոփոխություն լինելու է միայն դեպի լավը։ Այսօր Արտաշեսը կանգնած է սննկացման եզրին, որովհետև Նիկոլ Փաշինյանի իշխանությունը զավթելուց հետո Հայաստանում հայտարարվեց պատերազմ ընդդեմ բիզնեսի, և այն ոլորտը, որով զբաղվում է, որտեղ աշխատում է Արտաշը, խայտառակ վիճակում է, որովհետև Հայաստանում արդեն մի քանի տարի է բացարձակ չկա տուրիստ։ Իսկ Հայաստանում, որտեղ ԱԱՑ-ն հայտարարում է, որ Սյունիքում ճամփորդելիս, իդեպ Սյունիքը ամենաշատ տուրիզմ քաշող մարզերից է, Սյունիքում ճամփորդելիս պետք է արագ երթևեկել, որ հանգարց ձեզ գերի չվերցնեն, իսկ եթե հանգարց վերցնեն կզանգեք ես համարներով, վստահեցնում եմ ձեզ, ոչ մի խելքի գլխին տուրիստ չի գալու։ Արտաշ ուզում էր փոփոխություններ, և ստացել է մի այլի աներևակայելի խայտառակ սնանկության եզրին կանգնած բիզնես։ Ես անկեղ չգիտեմ, փոխվել է Արտաշի քաղաքական սպասելիքները, բայց ես վստահ եմ, որ քարից օդից փող սարքող տղեն այսօր մեն-մենակ է իր խնդիրների հետ։ Կա դերասան, շատ հայտնի և շատ սիրված, Սարքիսը։ Սարքիսը ողջունեց հեղափոխությունը։ Սարքիսը ուներ ծաղկող բիզնես։ Ես Սարքիսին անձամբ ճանաչում եմ, իդեպ, որովհետև երբ ամուսնանում էր իմ հորեղբոր տղան, Սարքիսը կազմակերպեց և նաև վարում էր այդ հարսանիքը։ Սարքիսի բիզնեսն էր հանդիսավարությունը բավեց լայն իմաստով։ Սարքիսին բոլորը, քանի որ սիրում էին, նրան շատ էին գալի պատվերներ, բայց նաև իր առանձնահատուկ կետն էր, որ ինքը այնպես էր վարում և այնպես էր ուրախանում, կարծես նա էր ամուսնանում կամ իր հարազատներից մեկը։ Ես այնտեղ եմ Սարքիսի հետ ծանոթացել։ Սարքիսը այնուհետև ողջունեց
Նիկոլ Փաշինյանի այդ գործընթացը։ Բայց բացի որ ողջունեց, դարձավ այդ գործընթացի քարոզողներից մեկ ամենակարևոր իդեպ։ Սարգսին ներ այն փայլուն գաղափարը, որ բոլորս հակնվենք սպիտակ եւ իջնենք հրապարակ, որպեսզի։ Սարգսին այն մարդը, որ ասում էր, որ այո, Նիկոլ Փաշինյանը չունի գիտելիք եւ փորձ, կարող է, բայց նա ունի ժողովրդի սերը եւ դրա պատճառով մենք սարեր շուրջ կտանք։ Այսօր Սարգսը վաճառել է իր բնակարանը, իր տունը, վաճառել է ավտոմեքենան, իդեպ վաճառել է պարտկով, դեռ փողը պետք է տան։ Սարգսը արտագաղթել է Միացյալ Նահանգներ, որովհետև Սարգսը սովորել է ապրել մի կենսամակարդակով, այսօր օբյեկտիվ պատճառներով չի կարողանում դա անել, որովհետև Հայաստանում չկա հարսանիք։ Իսկ հարսանիքները, եթե կան, անում են առանց այդպիսի մեծ ֆինանսական հոսքերի։ Ռեստորանները փակ են։ Ես չեմ ասում, որ Սարգսը արել է ճիշտ կամ սխալ, Աստված իր հետ։ Ես չեմ մեղադրում, ես վստահ եմ, որ Սարգսին առաջնորդում էր լավը, փոփոխությունների սերը։ Ես նույնիսկ չեմ մեղադրում, որ նա չեր հասկանում, որ մենակ ժողովրդի սերը եւ հավատը բավարար չէ։ Ես նույնիսկ չեմ մեղադրում, որ Սարգսը գնացել է ԱՄՆ։ Ես մենակ մի բան ունեմ Սարգսին մեղադրում։ Միայն մեկ բանում, որ նա առաջնորդեց մարդկանց դեպի սով, որովհետեւ մարդիկ իրեն հավատալով հավատացին նաև Նիկոլին։ Շահումյան դպրոցի կողքը հարևանությամբ ծախում է Պոպոկ Կարենը։ Պոպոկ ծախելով Կարենը պահում է իր տունը, Պոպոկ ծախելով Կարենը պահում է իր հիվանդ հորը։ Կարենը միշտ ապրել է շատ վատ, ոսկեվաստի Կարենը։ Նա ողջունեց ամբողջ սրտով Նիկոլ Փաշինյանի փոփոխությունները։ Նա հավատաց, որ այդ փոփոխությունները իրեն կբերեն բարեկեցություն, որովհետև ինքը ապրում էր շատ վատ։ Եվ անընդմեջ ուներ խնդիր ոստիկանների հետ, անընդմեջ ուներ խնդիր թաղապետարան աշխատողների հետ կամ քաղաքապետարանի, որոնք ասում են, որ չի կարելի փողոցային առաջով զբաղվել։ Բայց նաև չի նեղացնում Կարենին շատ, թողում են իր համար ապրել։ Այսօր Կարենը սոված է, որովհետև թաղապետարանի աշխատողները տերոր են անում, ոստիկանները տերոր են անում, չեն թողում տղան վաճառի, իսկ Պոպոկ առնող չկա, որովհետև մարդկանց ձեռը փող չկա։ Ինչ է միավորում Սարգսին, Կարենին եւ Արտաշեսին։ Միավորում է փողը, որովհետև մարդիկ մտածում էին, որ այն փողը, որ իրենց գրպանում է, լինելու է միշտ, եւ ուզում էին փոփոխություններ, որպեսզի ավելի լավ ապրեն։ Որովհետև այս գործընթացը փողի մասին է, մենք այսօր խոսելու ենք փողի մասին։ Բարի երեկո։ Կամի մեզ տուն են բռնում, թե Նիկոլ Փաշինյանի իշխանության հիմքում կա ինչ-որ մի իդեոլոգիա։ Դա բացարձակապես այնպես չէ։ Հիմքում ապելությունն է, իսկ հենասյունը, ողնաշարը Նիկոլի իշխանության փողն է։ Փողը միավորեց մարդկանց ավելի շատ, քան մնացած ամեն ինչ։ Նայեք, Նիկոլ Փաշինյանի իշխանության երկու էտապում, առաջինում Նիկոլ Փաշինյանը խոստանում էր ավելի լավ կյանք, ավելի բարեկեցիկ կյանք։ Նա ասում էր երկու բառով, որ ընտրեք ինձ կամ հավատացեք ինձ կամ եկեք իմ հետևից, որովհետև ես կվերացնեմ կոռուպցիան եւ դրա պատճառով դուք կունենաք շատ ավելի բարեկեցիկ կյանք եւ յուրաքանչյուր փոփոխություն լինելու է դեպի ավելի լավը։ Հիշացնում եմ ձեզ, որ մի սուարուն նա հավաքեց, խոստանալով, որ քանի որ ես եմ գալու, իջնելու է գազի գինը, այնուհետև գազի գինը բարձրացավ, իջնելու է էլեկտրոէներգիայի գինը, դրա մասին չեմ խոսում, փետրվարի 1-ին կհանդիպենք, իջնելու են կամ զրոանալու են բանկային բոլոր տոկոսները, որովհետև սա թալան է, ժողովրդին թալանում են, այնուհետև ինքը ասաց, որ օ ինչ ես ես բան չեմ ասել, մնալու են բանկային բոլոր բաները, արագաչափերը բոլորի կողմից հարգված եւ սիրված, ասաց, որ այո, կոռուպցիա կա եւ վերանալու են, ինչևից է։ Սկզբում մարդիկ մտածում էին, որ այն 100 դոլարը, որ իրենց դրպանում է, դա իրենցն է, եւ Նիկոլի գալով
Այդ 100 դոլարը դառնալու է 110-ից մինչև 1 միլիոն։ Կարևոր չէ։ Դա սկզբնական փուլն էր։ Այնուհետև բոլորը, խելոքները շատ արագ հասկացան, որ Նիկոլի հետ ընդհանրապես անհնարին է հույս կապել, որտեղ նա համ սուտասան է, համ անկարող, նա իրապես չի կարող վերել բարեկեցություն։ Եվ չի ուզում իդեպ։ Եվ այստեղ կարևորը։ Նա մարդկանց ասաց, որ լսեք, կարևոր չի այդ 100 դոլարը դարձնել 200։ Եկեք այդ 100 դոլարը, որ ձեր գրպանում է, հասկանան, որ ոնց է բաշխվում։ Եվ սկսվեց կոռուպցիա այդ ամբողջ թալանի դեմ պայքարը, այդ ամբողջ շոուն։ Հիմա ես մի օրինակ կտամ, այդ օրինակի վրա կբացեմ։ Ինչ է կոռուպցիան։ Կոռուպցիան, որ երկիր մտնում է 100 դոլար, պատկերացրեք, որ ամբողջ երկիր մտնում է 100 դոլար։ Եվ այդ 100 դոլարը բաշխվում է անարդար ձևով, ինչ որ մեկին հասնում է 80 դոլար, ինչ որ մեկին և մնացածին 20 դոլար։ Նիկոլը ասեց, որ ես այդ 100 դոլարը երկրորդ փուլում կբաշխեմ հավասար բոլորի համար։ Իհարկե, նորմալ ղեկավարը պետք է ձգտի արդար բաշխմանը, բայց դա երկրորդ հերթին։ Առաջին հերթին պետք է 100 դոլարը ձգտի սարքել 1000։ Փողը երկիր պետք է շատ գա։ Եվ այդ շատ փողը պետք է բաշխվի արդար ձևով։ Նիկոլ Փաշինյանը այդ շոուների արդյունքում 100 դոլարը, որը մարդկանց ջեբն էր, կրճատեց, սարքեց 50, որտեղ դա արդեն փաստ է, իսկ այդ 50-ն էլ բաշխեց իօքուտ իրան։ Եվ սա երկրորդ փաստն է։ Եվ բոլոր նրանք, որոնք մտածում էին, որ կոռուպցիայի դեմ Նիկոլը պայքարում է, բացարձակ այդպես չէ։ Նիկոլը ուղղակի ձեր գրպանը մտավ և ձեր գրպանից վերցրեց իր փայը, այն փայը, որի պատճառով նա եկել էր իշխանության։ Իսկ բոլոր այն մարդկանց, որոնք երբեք չեն ունեցել 100 դոլարը գրպաններում, այստեղից գալիս են, ովքեր են Նիկոլին սատարում։ Ասած, որ մեկը ձեր գործերը վատ էր, մեկը ձեր գործերը լինելու է վատ, ավելի վատ անհնարին է։ Գոնե եկեք ինձ միացեք, ես ինձ անեմ, որ մնացածի գործերն դառնան ձեր գործերի պես վատ։ Եվ այդ տենց սկսեց անհույսների ամբողջ այս գործընթացը, որովհետև Նիկոլ Փաշինյանին հիմա սատարում են ոչ թե մարդիկ, որոնք ունեն հույս, սկզբում մարդիկ ունեն հույս, նրան հիմա սատարում են անհույսները։ Այո, այդ անհույսներին պետք է փրկել առաջի հերթին Նիկոլ Փաշինյանից, որովհետև նրանք մտածում են, որ ավելի վատ անհնարին է, ես վստահեցնում եմ, Նիկոլ Փաշինյանի հետ ավելի վատը դա ամենահնարավոր բանն է։ Հիմա վերադառնալով, թե ինչու մարդիկ հասան այդ օրվան, հիմքերում շատ մեծ դաժանություն և դժբախտություն է, հայերը կռվեցին փողի հետ։ Մենք հայերս դարերով եղել ենք հայտնի փող աշխատելու մեր տաղանդով, ունակություններով և այդ հույսով, որ մենք կարող ենք քարից և օդից և ջրից սարքել փող։ Սովետական միության ժամանակ պրոպագանդայի արդյունքում մենք մեր ուղեղը մտավ, հայաստանցիների իդեպ ուղեղը մտավ, որ հարստությունը և հաջողակունությունը չի կարող լինել առանց օրենքի խախտման։ Այլ բառերով, եթե դու լավ ես ապրում, դու գողանում ես։ 30 տարիները դա ամրապնդեցին, որովհետև երբ Հայաստանը դարձավ անկախ, տեղի ունեցավ երկու շատ հետաքրքիր սոցիալական երևույթ։ Առաջինը, Հայաստանի ժողովուրդը ողջունեց կապիտալիզմը, բայց չուզեցավ կրել պատակապիտալիզմի խնդիրները, իսկ կապիտալիզմի խնդիրը հետևյալն է ամենամեծ, որ քո հարևանը կարա ապրի ահավոր լավ, իսկ դու ապրես ահավոր վատ, և կապիտալիզմից ելնելով դա շատ օքեյ է, չեմ ասում արդար է, բայց Ամերիկայի Միացյալ Նահանգներում այդպես է, որտեղից ոգեշնչվում ենք բոլոր մենք կապիտալիստներս, այդպես ասենք։ Հետևաբար մենք ուզեցանք ապրել կապիտալիստական երկրում, որտեղ Հայաստանը ողջունեց կապիտալիզմը, ինչպես նաև բոլոր մնացած նախկին Սովետական Միության երկրները, բայց հոգեբանորեն պատրաստ չեն կապիտալիզմին, իսկ այդտեղ եկավ երկրորդը, որը մարդկանց կռվացրեց հարուստների և հաջողակների հետ։ Իդեպ այստեղ մարդիկ անկեղծ ամեղ էին, երբ սկսեցին նշանակել հարուստներին, որովհետև Հայաստանի 30 տարվա պատմության մեջ
մեծամասնությունը հարուստների նշանակով էր։ Քաղաքական ղեկավարությունը որոշում էր, որ դու հարուստ պետք ալինես, եւ իսկ դու ոչ։ Եվ ինչպես միշտ նշանակում էին մեր մեջից, մեր հայաստանցիների միջից ամենա ոչ նորմալներին, ոչ ազնիններին, ոչ աշխատասերներին։ Առաջին ետապում օրինակի համար Վանո Սիրադեղյանը նշանակեց Սուքիասյանների ընտանիքին, դուք այսուհետ մեր հարուստներն եք։ Իսկ Ղարաբաղյան կրանը նշանակեց Բաղդասարով Միշային։ Մարդիկ տեսնում էին այդ մարդկանց ու ասում էին, բայց մենք ինչով ենք պակաս։ Իսկ այդ բանալին տվեց Նիկոլա։ Նիկոլա ասեց, որ բոլոր հարուստները վատն են, եւ դուք վատ եք ապրում, որտեղ կան հարուստները։ Նայեք, իր կոդը շատ հասկանալի է։ Ինքը այդ կոդը աշխատացնում էր միշտ, բայց դա պարուրված էր ինչ-որ բաներով։ Երբ հիմա արդեն այս կապիտուլացիայից, դավաճանությունից, արունից հետո մարդիկ, որոնք ունեին հույս, մարդիկ, որոնք հասկանում են, մարդիկ, որոնք ունեն ուղեղ եւ ունեն անալիզիկ ինչ-որ բաներ, նկարտումներ, դուրս եկան մեջտեղից, մնացին անհույսները եւ Նիկոլա։ Եվ իրանց էր դիմում Նիկոլ Փաշինյանը պարտության գիշերվա իր հայտարարակ լայվում։ Երբ Հայաստանի Հանրապետության ղեկավարը, թիվ 1 պատասխանատուն եւ մեղավորը, թիվ 1 դավաճանը եւ մարդասպանը, ինչ որ բունկերում հարփած փախած նստած լայվ մտավ եւ փոխանակասի ժողովուրդ, «Էս ինչ հեղավ, էս ինչ արեցի»։ Կոչ արեց անհույսներին ասելով, «Ժողովուրդ ջան, մի մոռացեք դուք ինձ ինչի եք բերել։ Դուք բերել եք, որպեսզի ես խլեմ»։ Եկելա քաղաքացու վրեժի ժամանակը։ Քաղաքացու վրեժի ժամանակը։ Այդ հայրենիք ծախողները մտածում են, որ կարան հայրենիքի բերը մեր վրա թողնեն։ Բացառվածա։ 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 Ձեր դղյակները վերադարձվելու են ժողովրդին։ Եվ այդ նույն կոդը նա աշխատացնում է ամսի 10-ից մինչև հիմա։ Իր ամբողջ այդ էլիտաների եւ ժողովրդի կրվի մեջ դա է։ Նա փորձում է մարդկանց, որոնք այսուհետ չունեն հույս լավ ապրելու, ասել, որ ոչինչ, դու կամակերտեք, որ դուք վատ եք ապրում, մեկ այդ արդեն դա եք դուք, բայց ես այնպես կանեմ, որ մնացածը վատ ապրեն։ Դա պարուրվում է տարբեր բաներով։ Հիմա ես մի հատ բան եմ ուզում ասեմ, որպեսզի հեշտացնենք մեր օրինակը։ Գիտեք, ով է Հայաստանի Հանրապետության թվով փողով ամենամեծ թալանչին բոլոր ժամանակների։ Կոնկրետ պատասխանում եմ, Նիկոլ Վովայի Փաշինյանը։ Մի օրինակով, Սոտքի հանք։ Սոտքի հանքի պաշարների վերջի 2 տարվա առաջվա գնահատելով, Սոտքը ունի, արդեն ուներ մեր դեպքում, 144 տոննա ոսկի։ Որպեսզի դուք հասկանաք 144 տոննա ոսկին ինչ արժի ֆիզիկապես, ինչքան է բարձր, շատ մեծ է թիվը, գնացեք ու նայեք ինչ արժի 1 գրամը։ Բազմապատկեք ու դուք կստանաք աստղաբաշխական թիվ՝ $8 միլիարդ։ $8 միլիարդ Նիկոլ Փաշինյանը պարտությունից հետո նվիրեց, թալանեց հայ ժողովրդից, վերցրեց, տվեց իր բարեկամ Ադրբեջանի ժողովրդին։ Ես կոնկրետ մի հատ բան եմ ուզում ասեմ Սոտկա, որպեսզի դուք պատկերացնեք, թե երբ անգրագիտությունը եւ ստորությունը հանդիպում են, ինչ է դառնում։ Նիկոլ Փաշինյանի կառավարությունը կամ չգիտի, կամ միտումնավոր չի ուզում իմանալ, որ սովետական միության ժամանակ կա սովետական Հայաստանի նամակը դեպի կենտրոնական իշխանություններ, եւ այնտեղից կա նամակագրություն, որով հիմքում երևում է, որ Սոտքի հանքը, որը ընկնում էր Ադրբեջանի տարածքի մեջ, վարձակալության հիմունքներով պատկանում է սովետական Հայաստանին, որովհետեւ սովետական Հայաստանի Սոտքի պաշարները վերջացել են, եւ դա Սոտքի հանքի բնական ընդլայնումն էր։ Եվ այդ փաստաթղթերը գիտեք որտեղ են պահվում։ Հայաստանի Հանրապետության պետական արխիվում։ Եվ հերիք էր ուղղակի դա վերցնել, եւ դա այդ փաստաթղթով սարքել
բանակցային փաթեթ, որովհետև չէ որ բանակցային փաթեթի կենտրոնում դա սովետական Հայաստանի եւ սովետական Ադրբեջանի փոխհարաբերությունները, սահմանները եւ այլն եւ այլն։ Բայց փաստաթուղթն է սովետական Հայաստանի եւ սովետական Ադրբեջանի փոխհարաբերությունների փաթեթի մաս։ Չգիտեիք, թե չէիք ուզում իմանալ։ Կրկնում եմ, երբ անգրագիտությունը եւ տգիտությունը հանդիպում են իրար։ 8 միլիարդ դոլար 8 միլիարդ դոլարի կումուլատիվ էֆեկտն է, ոչ ոք, նույնիսկ ես չեմ կարող հաշվել, վստահ եմ, որ հիմա մասնակիցները կարող են հաշվել, քանի մարդ են այնտեղ աշխատելու, այդ մարդկանց աշխատավարձեր, այդ մարդիկ այդ փողը պետք է վերցնեին, ծախսեին, հաց հառնեին, ջուր առնեին, էլեկտրոէներգիան, վառելիքը, դպրոցներով աշակերտ, եւ այլն, եւ այլն, 8 միլիարդ դոլար։ Ու այդ մարդը, որը եկել է Ձեզանից, մեզանից, Հայաստանից վերցրել է, գողացել է 8 միլիարդ, ասում է, ժողովուրդ, այդ բանը տխմի դրեք։ Ես կգնամ մոնումենտի տները կխլեմ ու կգնի լավ։ Հիմա նայեք, մոնումենտի ամբողջ տների արժեք այսօրվա Հայաստանում, որտեղ եկեք պարզ խոսանք, Հայաստանում այսօր ոչ մի գիշ չի տուն առնի։ Կրկնում եմ, այն երկրում, որտեղ որ դու գնում ես մի կետից մի կետ, քեզ բռնում տանում են գերի։ Այդ երկրում, ու ինչ եք մտածում, չէ՞ մեկը գալու է տուն առնի։ Լավ, ընդունենք, ինչ որ մեկը եկավ տուն առնի, ուրեմն ամբողջ տների գինը ոչ ավելի քան 100 միլիոն դոլար։ 8 միլիարդ գողացել, հա? 100 միլիոն խոս կատալի, որ մի օր տալու է, այնը պարզ չի ում։ Որովհետև այն բոլոր մարդիկ, որոնք ասում են, պետք է խլել մոնումենտի տները, իդեպ ես եմ այդ մարդկանց մեջ, ես եմ ասում, պետք է խլել մոնումենտի տները։ Բայց նաև ավելացնում եմ, այն Սաշիկի 30 միլիոնը, որ խլեց, ինչ որ մեկին հասել է, ես միանգամից ասում եմ, այդ փողը ուրա։ Այդ փողը Աննա Հակոբյանի հաշիվներին է, որովհետև ատկատով սու առան այդ փողով, ատկատով, այն սուերը, որոնք չթռան։ Ուտենց օրինակները շատ են։ Ինքը ասում է, ոչինչ, որ ես ձեր երեխեքին սպանել եմ, բայց ես գնալու եմ ու մոնումենտի տները խլեմ։ Ուրեմն մի հատ բան եմ ուզում հիշեցնել, որպեսզի հեշտացնենք մեր խոսակցությունը։ Հիշում եք Golden Palace հյուրանոցը, որը խլեցին։ Լավ արեցին, որ խլեցին։ Մենք հարց եմ ուզում տամ։ Ինչո՞ւ մեկը հետո, ինչո՞ւ մեկին հետաքրքիր է դրա ճակատագիրը։ Ես կարող եմ ասել, աշխատող բիզնեսը, որը դրած էր այնտեղ ու բարելություն էր բերում Հայաստանի Հանրապետության, մարդիկ էին աշխատում, տուրիստներ էին գալի, ինչո՞ւ բաներ է տեղի ունենում, հիմա փակ է, պետությունը, հետևաբար դուք, սիրելիներս, ձեր փողով պահում եք, 4-րդ անգամ փորձում են ծախել, ոչ ոք չի առնելու, առնում։ Ինքդուք ինչու՞։ Որովհետև Նիկոլ Փաշինյանի երկրում ոչ մի բան պետք չի ոչ ոքի։ Որտեղ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց պատերազմ փողի։ Իսկ փողը մի հատ տենց բան հետաքրքիր բան ունի, յուրատկություն ունի, սիրելի հայաստանցիներ։ Մենք բոլորս փող աշխատող մարդիկ ենք։ Երբ որ դու ատում ես փողին, փողը փախնում է ուրիշի մոտ։ Հայաստանում չկա փող։ Եվ չի լինելու փող։ Որովհետև Նիկոլ Փաշինյանը կռվում է փողի դեմ, իր փողի համար։ Այդ ընթացքում ինքը փող աշխատում է։ Մենք դա բազմիցս դրա մասին խոսել ենք։ Կոռուպցիայի մասին եմ ուզում ասեմ, որպես եզրափակեմ այս փողի պատմությունը։ Հետաքրքիր զուգադիպություն է, գիտեք։ Ուրեմն, տենց պերսոնաժ կա, Տիգրան Ավինյան։ Վերջինս ես փաստերով հստակ ասացի, որ Տիգրան Ավինյանը փողը աշխատե, թալանը արե, թալանել է, որովհետև հանրային տարածքը, որը պատկանում է Հայաստանի Հանրապետությանը, հայ ժողովրդին 10 անգամ պակաս փողով վաճառել է իր ընկերոջը։ Եվ ասա ցույց տվեցի թղթեր։ Իդեպ այդ փաթեթը մեր հանդիպման ավարտին կդնեմ ամբողջությամբ իմ Telegram ալիքում, որպեսզի գնանք կարդաք։ Այդտեղ հստակ կա նամակագրությունը, ամբողջը, գիտեք իր ինստորագրությունով իդեպ։ Գիտեք ինչպես Տիգրան Ավինյանը կներեք բարձ համար Երևաններին, կռուտի տեղը, դա իդեպ ամենաակտուալ բառն է վերջին 2.5 տարիների ընթացքում։ Տիգրան Ավինյանը կռուտի տեղը Նիկոլ Փաշինյանական ոճով ասաց, որ այդ տարածքը ես չեմ վաճառել, ծախել, թալանել, իսկ ովքեր են հեյարկե նախկինները, ամբողջ փաթեթում կան իր ստորագրությունը, Պապիկյան Սուրենի ստորագրությունը,
Հայկոյի կլոուն ստորագրությունը, այն լսի նախկինները իրանց թալանը արել պրծել են, նախկինները չկան են, ինչքան վատ բան կա արել պրծել են, բայց ես էլ դուք եք արել, կոնկրետ դու ես արել, նախկինների ժամանակ դու ուրաց նկարվում էիր, գցում էիր Facebook, դու ոչ մեկին նամակ չէին կարող գրել, իստեղ գրած է Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ Տիգրան Ալինյան, Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման նախարար Սուրեն Պապիկյան, ոչ բարով խելով Հայկ, Հայկո, դες մարդիկ են գրած, ի՞նչ կապ ունեն նախկինները, դուք հասկանում եք, որ իրանք ձեզ մեզ դրել են ուղղակի ապուշի տեղ, թուղթը դեմ ես տալի, ասում ես ես չեմ, ես նախկիններն ա, իրա ստորագրությունն ա, ձեզ հիմա փորձում են ասել ոչինչ, որ ձեր երեխեքին սպանել ենք, ոչինչ, որ 5000 երեխա տարանք մատաղարեցինք, ոչինչ, որ սա հանձնել ենք հողը, ոչինչ այդ սա, հեսա ԱՕՔՍ-ի շենքի քրեական գործը բացելու ենք, ու Հասմիկ Պողոսյանին հայտարարում են միջազգային հետախուզում, կա արդեն կարևոր չի, մեղավոր է Հասմիկ Պողոսյանը, մեղավոր չի Հասմիկ Պողոսյանը, կարևոր չի, որ այդ ԱՕՔՍ-ի շենքի գործարքը եղել է 20 տարի առաջ, կարևոր չի, որ վերջում պարզվելու է, որ շուկայական և իրենց գնահատական տարբերության մեջ կա իրականում 24 միլիոն դրամ, կարևորը, որ դուք գնաք նայեք ԱՕՔՍ-ի շենքին ու ասեք, որ ինչ լավ է, ոչինչ, որ երեխեքը մեռան, ոչինչ, որ Ղարաբաղը տվեցինք, ոչինչ, որ սոտքի 8 միլիարդը Նիկոլը տարավ, կարևորը Հասմիկ Պողոսյանը փախած է. Նիկոլ Փաշինյանի և փողի հարաբերությունների մասին ավարտելով, այսօր ես ձեզ կպատմեմ մի հատ սարսափելի, ծիծաղելի, ամոթալի և պատմական զզվանք առաջացնող պատմություն, որի անունն է, թե ինչպես Նիկոլը և Աննան քանդեցին և հայտարարեցին Հայաստան բարեգործական հիմնադրամը, Հայաստան հիմնադրամը. Եվ Հայաստանը Նիկոլ Փաշինյանի պատճառով մտավ այս աղետի մեջ, պատերազմի մեջ, համայն հայության հայերը պատմականորեն ամենամեծ գումարը հանգանակեցին մի կտորում. Եթե ես չեմ սխալվում, ավել քան 170 միլիոն դոլար, ասացի, որ մեր հայրենիքը վտանգի մեջ է, և ով ինչքան կարող էր, մի դոլարից մինչև մի միլիոն դոլար, հայերը փոխ տվեցին հայաստանցիներին. Ինչ հարեց Նիկոլ Փաշինյանը? Նիկոլ Փաշինյանը բարեգործության համար, օգնության համար, լուսավոր նպատակների համար փողը վերցրեց և մսխեց. Այստեղ, հիմա ես ձեզ կպատմեմ ոնց և ինչու, Նիկոլ Փաշինյանը հանձնարարում է իր դրածով և նախկին խորհրդական Հայկակ Արշամյանին փոխանցել այդ գումարից 52 միլիարդ 700 միլիոն դրամ բյուջե, որպեսի կարողանա հանգիստ մսխի. Հայկակը դա անում է 9 որոշումներով, այստեղ ես խնդրում եմ ուշադիր, 9 որոշումներից ոչ մեկը չի ուղարկվել խորհրդի անդամներ Ռոբերտ Քոչարանին և Արկադի Ղուկասյանին, ինչու շատ պարզ, որտեղ նրանք կհարցնեն, բայց փողը ուր է գնում, այդ փողը ուրիշ բանի համար էր ստեղ նախատեսված, մի կողմ դնենք, որ արդեն օրենքը խախտվել է, 9 որոշումներից 7-ը կորում են, գողացվում են, անհայտանում են. Հայաստանի Հանրապետության նախագահի նստավայրից, որը գտնվում է Բաղրամյան 26-ում, որտեղ նաև գտնվում է Հայկակի գրասենյակը և ամբողջ աշխատակազմը հիմնադրամի նստում է այնտեղ, այդտեղից անհետանում են 9 որոշումներից 7-ի բնօրինակները. Ինչու ես չգիտեմ. Մենք կիմանանք դա, երբ քրեական գործը հարուցվի, նորմալ երկրում անշուշտ, և մենք իմանանք, թե ով ինչու գողացա բնօրինակները. Ոստիկանությունը գալիս է Բաղրամյան 26, և սկսում են հասկանալու պրոցեսը գաղտնի անշուշտ, որպեսի հասկանան ուր է փողերը և ուր են թղթերը. Արմեն Սարգսյանը, որը բացի ամեն ինչից նաև զբաղվում է, երբ ժամանակ է ունենում Հայաստան հիմնադրամի հոգաբարձությունների խորհրդի նախագահությամբ, նամակ է գրում, այդ գաղտնի նամակը դուք տեսնում եք ձեր էկրաններին, Հայկակին ասելով, որ պրոբլեմներ կան,
գործընթացը լավը չի։ Իդեպ Արմեն Սարգսյանը միշտ փորձում է չոր դուրս գալ ջրից եւ այստեղ ձեւի անում, որ ինքը չգիտեր։ Իդեպ կրկնում եմ, ինքը այդ հիմնարկի հոգաբարձությունների խորհրդի նախագահն է։ Հայկակը հասկանալով, որ ոչ ոք իրան չի ներելու 52 միլիարդի մսխումը եւ ոչ ոք չի ներելու գործընթացը, որը որ գաղտնի է պահվել այդ որոշումները եւ ամենակարևորը, թե ուր են 7 փաստաթղթերը, նամակ է գրում ֆինանսների նախարարին, ասելով որ ասա այդ փողը որտեղ է ծախսել, որտեղ իրանք ինչ-որ պայմանագիր ունեն գաղտնի, որը փողը նպատակային է։ Պարոն նախարարը պատասխանում է, որ մենք ծախսել ենք այդ փողը ըստ բյուջեի նախատեսված կետերի։ Բայց ներողություն, այդ փողը նախատեսված չէ բյուջեի համար։ Հայկակը Ճարահատյան նամակ է գրում չէ հավատա ու Նիկոլ Փաշինյանին, գաղտնի նամակը ձեր էկրաններին է, ասելով որ խնդրում են բացատրություն, թե փողը ուր է ծախսված։ Նիկոլը չի պատասխանում, որովհետև նա չի կարող պատասխանել, որ մենք ուղղակի այդ փողը մսխել ենք աշխատավարձների, Լենա Նազարյանի օգնականների, Արարատ Միրզոյանի խոհարարների եւ նմանատիպ գեղեցիկ բաների վրա, որպեսզի ապահովենք ձեր փողերով համահայկական հիմնադրամ մեր գեղեցիկ կյանքը, եւ թքած որ Հայաստանում կա սով, եւ թքած որ Հայաստանը պատմության մեջ իր ամենամեծ աղետի մեջով է անցնում։ Սա է իրականությունը։ Ինչու է խառնված Արմեն Սարգսյանը իրար, որտեղ այս օրերին հիմնադրամը անցնում է միջազգային աուդիտ։ Եթե միջազգային աուդիտի օրենքներով, այստեղ կարևոր է, եթե դու չես ասում փողը ում ես տրի եւ ինչի համար, քո հիմնադրամը պետք է դադարեցնի իր գործունեությունը, որտեղ դու խախտել ես քո կանոնագրությունը եւ նաեւ խախտել ես միջազգային օրենքներ։ Իսկ ինչ միջազգային օրենքներ ես խախտել, այստեղ ամենակարևորն է։ Ամերիկա հայերը օրինակի համար երբ փոխանցել են իրենց գումարները Հայաստան հիմնադրամին, նրանք այդ գումարի չափով ազատվել են հարկերից, որովհետև գումարը եղել է ուղված բարեգործական նպատակների համար։ Եվ պարզ է դառնում աուդիտի արդյունքում, որ այդ գումարները ոչ թե եղել են բարեգործության համար, այլ Հայաստանի բյուջե, հետևաբար Աննա Հակոբյանի ավտոները ֆինանսավորելու համար, աուդիտը տալու է բացասական կարծիք, եւ Ամերիկա հայերը Նիկոլ եւ Աննայի պատճառով ունենալու են խնդիրներ Ամերիկայի հարկայինի հետ։ Եվ այս ամենը հասկանում է Արմեն Սարգսյանը, որը փորձում է Նիկոլ Փաշինյանի հետ մասնավոր խոսակցությունների ընթացքում, եւ այստեղ է նաեւ ամենամեծ իրենց հանդիպման հիմնական պատճառը, որ Արմեն Սարգսյանը ասել է, որ դու պետք է այդ փողերը հետ տաս ու ես դրա համար կստորագրեմ քո նշանակումները։ Սա առևտուր է, որը հիմնվավորի հիմքում է արյունը, միշտ հիշեք դա, եւ փողը։ Նիկոլ Փաշինյանի ապելությունը եւ հետեւողական քանդելը Հայաստան հիմնադրամի ունի արդեն պատմություն։ Հիշեցնում եմ ձեզ, որ Նիկոլ Փաշինյանը ուզում էր փակել Հայաստան հիմնադրամը, եւ դա նա անում էր անթակույց եւ ասում էր, որ մեզ պետք է կոռումպացված շատ մեծ խնդիրներով ուրեմն հիմնադրամը, եւ դրա տեղը կլինի Աննա Հակոբյանի հիմնադրամը, իմ քայլը եւ այդ ժպիտների այդ ապուշությունները։ Նույնիսկ քրեական հետապնդում սկսվեց Արավ Վարդանյանի նկատմամբ։ Հիշեցնում եմ ձեզ, որ Արավ Վարդանյանը երևի աշխարհում միակ մարդն է, որին ձերբակալել են պետության ղեկավարի ընդունարանից։ Արավ Վարդանյանի Նիկոլ Փաշինյանը զանգում է, ասում է՝ «Արի մոտս»։ Արավ Վարդանյանը գալիս է, այնտեղից նա տանում է նահացը։ Եվ այնտեղ մենք տենց է չհասկացանք Արային ինչու էին մեղադրում, բայց հիմա Արան հանգիստ պոման է գալի, իսկ այստեղ ուշադիր, Արա Վարդանյանի քրեական գործը վարում էր հեղափոխություն, այսպես կոչված, ողջունած Քնիչ Սուրենը։ Քնիչ Սուրենին մենք վստահ շուտով նորից կանդրադառնանք, որտեղ Քնիչ Սուրենը այնուհետև հայտնվեց ԱԱԾ-ն որպես Նիկոլ Փաշինյանի սրտի քնիչը եւ սկսեց քանդել հիմնադրամը։ Իսկ հիմա Քնիչ Սուրենը զբաղված է հայտի քրեական գործերը կարճելով եւ 3 օր առաջ կառավարությունում տետատետ հանդիպման ժամանակ Նիկոլ Փաշինյանից ստացել է հստակ հրահանգներ, թե որ քրեական գործերը նա պետք է կարճի։ Ինչ է լիցել, դրան է կանդրադառնանք մի օր։ Ես չգիտեմ Արա Վարդանյանը մեղավոր է թե ոչ,
Այդ գործը նույնիսկ դատարանում չի։ Ես չգիտեմ, թե ինչ հատկանիշների համար հայկակին, որը հայտնի է իր շրջանակներում որպես սովորական նարկոման, Նիկոլ Փաշինյանը իր խորհրդականից սարքեց Հայաստան հիմնադրամի տնօրեն։ Ես չգիտեմ։ Ես գիտեմ, որ օրինակ Սփյուռքից շատ-շատ մարդիկ եկան եւ Նիկոլին ասացին, որ եթե դու փակես հիմնադրամը, մենք ուղղակի փող չենք տալու, որտեղ մենք աննային փող չենք տալու, որտեղ մենք ձեզ չենք հավատում։ Բայց անցավ 2 տարի եւ Նիկոլ Փաշինյանը, երբ տեսավ, որ այնտեղ կա մեծ գումար, մեծ ավար, այդ փողը վերցրեց եւ տարավ մցրեց իր դրպանները, իր եւ իր թիմին։ Հայերը սկսեցին ապել փողը։ Հայաստանցիները սկսեցին ապել փողը եւ սկսեցին ապել հաջողակ մարդկանց։ Ցավոք սրտի Նիկոլին դա հաջողվեց։ Օգտագործելով սովետական միության ռոպագանդայի սխալները, 30 տարիների ռոպագանդայի սխալները, 30 տարիների սխալները, 30 տարիների սոցիալական անարդարությունը, 30 տարիների թալանը, Նիկոլ Փաշինյանը կարողացավ մարդկանց ներշնչել, որ եթե դու հաջողակ ես, ուրեմն դու վատն ես։ Իսկ մարդիկ որոշեցին, որ փող կարող են աշխատել իրենց եւ իրենց երեխաների համար, մարդիկ, որոնք երբեք փող աշխատել չեն իմացել։ Որտեղ Նիկոլ Փաշինյանը եւ իր ողմակը սովորական անհաջողակ թալանչիներ են։ Հիշում եք, մենք այսօրվա մեր հանդիպումը սկսեցինք խոսելով Կարենից, այն Կարենից, որը Պոպոկ է վաճառում շահման դպրոցի հարևանությամբ։ Սրանով էինք ապրում, մեր ընտանիքը սրանով էինք պահում։ Մտածում էինք հեղափոխությունից հետո կարող ավելի լավ լինի։ Այս 2.5 տարվա մեջ, բայց ոնց նայում ենք, նույնա ոչ մի լավ բան չկա։ Մինչև հեղափոխությունը էլ ես նույն գործը անում էինք, ճիշտ է, չի թույլատրվում փողոցային առևտուրը, բայց մարդիկ ընթառաչում էին։ Դե մտածում եմ, որ մենք էլ սենց ենք մեր տունը պահում։ Հեղափոխությունից հետո մի քիչ ավելի շատ սկսեցին ճշել։ Դե չի թույլատրվում, մի դեր, մի արեք, ասենք ուրիշ տարբերակ էլ չունենք ապրելու։ Սա այսօր ունեմ 3 հատ երեխա, ուրիշ աշխատանք չեմ կարող անել, սրանով եմ տունը պահում։ Շատ հույսեր ունենք կապված մեր երկրի հետ, որ ասենք, եթե ասենք այսօր այստեղ ես փոքր բան եմ դրել, սա կոչվում է մի փոքր ինչ-որ ապրուստի միջոց, մտածում եմ մի 2-3 տարի հետո, ասենք, սա չեմ ունենա, կձգտեմ խանութ, որ ունենամ, խանութում ես իմ ամեն ինչը ես կազմակերպեմ, բայց հիմա որ նայեմ, չեմ կարող ասել, էլի դա հնարավոր է արդեն թե ոչ։ Պարկ ենք վերցնում, վարկ ենք վերցնում, այտենց յոլա ենք գնում, մինչև կարողանում ենք էլի փակել, աշխատել քիչ-քիչ հիմնական վարկերով։ Հեղափոխության ժամանակ մտածում ենք, որ վերջ, շատ լավ այս երկիրը դզվելու է, ու բոլորը, ովքեր որ դրսում ապրում են, գալու են ստեղ իրենց հայրենիքում ապրեն, բայց ոնց նայում ենք, նման բան տեղի չունեցավ։ Հիմա արդեն բոլորը ձգտում են ստեղից գնան, ոչ թե գան։ Ես ամեն ինչ անելու եմ, որ ան հույսերը, որ Կարենը կապում էր Նիկոլի հետ, չդառնան անհույս ապելություն։ Եվ ես օգնելու եմ Կարենին։ Սա ասում եմ բաց, խախտելով իմ իսկ սկզբունքները, երբեք չխոսեմ իմ արած բարեգործությունների մասին։ Ես վստահ եմ, որ մարդիկ պետք է սկսեն սիրել եւ հարգել եւ հետեւել դրական օրինակներին։ Իսկ դրական օրինակները մեր պատմության մեջ շատ էին։ Մարդիկ պետք է օգնեն իրար, եւ մարդիկ պետք է սկսեն հիշել, որ մենք պատմության մեջ ոչ պակաս դաժան շրջաններ ենք ունեցել, բայց մենք միշտ գտել ենք մարդկանց, ում վրա դրել ենք հույս, ում վրա մենք կարող էինք ապավինել։ Եվ այդ մարդիկ մեր պատմության մեջ շատ են։ Դրանք մարդիկ են, որոնք այո եղել են եւ են մեր էլիտան։ Ինձ կյանքում շատ են օգնել։ Եվ այսօր ես ձեզ պատմելու եմ Պողոս Նուբար Փաշայի մասին, որտեղ նա ինձ օգնել է։ Պողոս Նուբար Փաշան AGBU-ի հիմնադիրներից է։ Այդ նույն AGBU-ի, որից ես ստացել եմ կրթաթոշակ։
Պողոս Նուբար Փաշան հայ ժողովրդի էլիտան էր։ Պողոս Նուբար Փաշան ֆինանսավորեց եւ կառուցեց փախստական հայերի համար, որոնք փախնում էին ցեղասպանությունից, մի քաղաք, որ այսօր հայտնի է որպես Նուբարաշեն, դարձել է թաղամաս։ Երբ ես ուսանող էի, ես ստացա կրթաթոշակ Գյուլբենկյան հիմնադրամից։ Իսկ երբ դարձա դեսպան եւ գնացի Պորտուգալիա, այնտեղ մարդիկ ողջունում էին ինձ որպես հայ, որովհետեւ ես ու Գալուստ Գյուլբենկյանը հայ ենք։ Եվ մարդիկ հպարտ էին, որ իրենց երկրում է իր կյանքը վերջացրել Գալուստ Գյուլբենկյանը։ Եվ իրենց համար Գալուստ Գյուլբենկյանը դա հաջողության եւ հպարտության խորհրդանիշ է։ Եվ ես ծանոթացա տաքսո վարորդի հետ, ում անունն է Գալուստ էր, բայց նա պորտուգալացի էր, որովհետև նրա մայրիկը նրան կոչել է Գալուստ, որտեղ Գալուստը վստահ բերի հաջողություն անունը եւ ամենակարևորը հարստություն։ Ես սովորել եմ դպրոցում, որը հիմնադրել են Մադրասցի Մուրադը եւ Ռաֆայելյանը։ Այդ մարդկանց ստեղծած դպրոցում 100 ամյակներով ուսանել են այնպիսի մարդիկ, ինչպիսի Մկրտիչ Պեշիկ Թաշլյանը, Դանիել Վարուժանը։ Ես խնդրում եմ ձեզ չմոռանանք, որ մենք ունեցել ենք այնպիսի մարդիկ, որոնցով մենք հպարտացել ենք, այնպիսի հաջողակ մարդիկ, այնպիսի հարուստ մարդիկ։ Երբ մտնում ես Թիվլիս, քաղաքի մի կեսը կառուցել է Մանթաշյանը, մյուս կեսը Արամյանցը։ Երբ մտնում ես Վեհարան, հին Վեհարանը կառուցել է Մանթաշյանը, իսկ նոր Վեհարանը կառուցել է Սամվել Կարապետյանը։ Երբ քայլում ես Ռուսաստանի փողոցներով, Մոսկվայի փողոցներով եւ մտնում ես Մոսկվայի էլիտար համալսարաններից մեկը, ՄԳԻՄՈ-ն, այնտեղ դու կարդում ես, որ ՄԳԻՄՈ-ն հիմնադրել են նոր ջուղայեցի Լազարեն եղբայրները, այն դպրոցը, որ այնուհետև դարձավ ՄԳԻՄՈ։ Այդ մարդիկ հարստության եւ հաջողության խորհրդանիշներն են, ինչպես Քրքրքորյանը, որի մասին կան առասպելներ Լաս Վեգասում, եւ որը Հայաստանի տնտեսական վերելքի ֆինանսավորողներից մեկն էր։ Մենք պետք է վերգտնենք մեր մեջ սերը, հարգանքը դեպի հաջողակ մարդկանց, որովհետեւ մեր ապագան Նիկոլները չեն։ Մեր ապագան դրանք մարդիկ են, որոնք ստեղծել են բարերություն, ստեղծել են բարիք, ստեղծել են աշխարհի մակարդակով, որտեղ այդ մարդիկ առասպելներ էին եւ առասպելներ են։ Եվ ես վստահ եմ, որ մենք այդպիսի մարդիկ կունենանք։ Ես ուզում եմ ավարտել մեր այսօրվա զրույցը մի հետաքրքիր պատմությունով։ Միքայել Արամյանցը, որը Ալեքսանդր Մանթաշևի գործընկերն էր, նվիրեց Վրաստանին, ցարական այն ժամանակվա Վրաստանին, ամենամեծ հիվանդանոցը Թիվլիզին, որտեղ կար Ռուսաստանում ամենաառաջի ռենգենի ապարատը, առաջի քաղաքային հիվանդանոցը, որը կրում էր Արամյանցի անունը։ Արդեն սովետական Վրաստանում, երբ Արամյանցը չուներ ոչինչ, երբ նա մահանում էր, ասում են, նա մահանում էր իր կողմից կառուցված հիվանդանոցում, եւ մարդիկ փողոցում հրում էին 4 խոտ, որպեսզի երբ ֆայտոնները անցնեն, մահացող Արամյանցին չխանգարեն։ Արամյանցը չուներ ոչինչ, բայց Արամյանցը հայ ժողովրդի հպարտությունն էր, եւ հայերը եւ վրացիները հարգեցին նրան։ Ես վստահ եմ, որ մենք գտնենք մեր մեջ ուժ հետևելու հաջողությանը, լույսին հույսին, այլ ոչ թե անլուսությանը, անհուսությանը և ատելությանը։ Բարով մնակ։